այսպես։ Արքայադուստրը գեղեց կացավ ու գնաց պալատ։ Այո, պալատում իրեն ով դիմավորեց։ Արքայազնը, այո։ Ալո, այո, ես եմ։ Լուրջ, բա ինչ լավ ա, շատ շնորհակալություն, անպայման, ուրեմն վաղը առավոտյան ժամը 10-ին, լավ, հաջողություն։ Մարիա, մաման ընդունվել ա աշխատանքի, մաման գնալու ա գործի, շատ փող աշխատի ու գնանք միասին խանութ, ինչ ուզես առնենք, լավ, այո։ Ինչ ա եղել, ինչ ես են շողշողում։ Շատ լավ բան ա եղել, շատ լավ։ Ինչ ա եղել։ Ես ընդունվել եմ աշխատանքի ու վաղվանից գործի եմ գնալու։ Ինչ։ Ինչ, ուրախ չես, որ ես աշխատանք ունեմ։ Բա երեխեն։ Երեխեն ինչ։ Ոնց, այսինքն երեխեն հեչ, հա։ Երեխեն ինչ կապ ունի իմ աշխատանքի հետ։ Ինչ ես անելու երեխուն, ու մոտ ես թողնելու։ Դե քրոջս մոտ կտանեմ։ Այդ 1, 2, 3, բա դրանից հետո ինչ ես անելու։ Մանկապարտեզ։ Հա։ Չեմ կարա, որովհետև մինչև ուտածկես պետք է աշխատեմ։ Չէ, դա հնարավոր չի։ Անհնար բան ես ասում։ Լավ, սա մի բարթացրու։ Քիչ են ինձ նման կանայք, ովքեր համերը խաունեն, համել գնում են աշխատանքի։ Հնարավոր որ ամեն ինչ կանենք, անհնարին բան չկա հիմա։ Ես չեմ կարող այս հնարավորությունը ձեռքիցս բաց թողնել։ Ես չեմ բարթացնում։ Ուղղակի ռեալ եմ նայում ամեն ինչին։ Երեխուն մանկապարտեզ չես կարա տաս, երեխեն փոքր ա, նայող չունենք, հնարավոր չի։ Նայող չունենք, կունենանք։ Այսինքն։ Դայակ կվարցենք։ Ոնց դայակ։ Առանց իմանալու ով ա պիտի բերենք մերտուն, որ երեխուն նայի։ Սամ, բայց ես չեմ կարող այդ աշխատանքը ձեռքիցս բաց թողնել։ Եթե ես հիմա չաշխատեմ, մի 2 տարուց ինձ ոչ մեկ աշխատանքի չի ընդունի։ Մեկը սրտովս չի։ Ալո։ Այսուր։ Ոնց թե ուր գործի։ Ոնց գործի։ Երեք այդքան խոսացինք, էլի քոնն ես ասում։ Սամ, ես չեմ հասկանում, դու դեմ ես, որ ես աշխատեմ։ Այ, իհարկե դեմ եմ, որ երեխուն մենակ թողնես։ Երեխու հարցը լուծված ա, դու մի անհանգստացի։ Հիմա կգա կտեսնես։ Ով կգա։ Դայակը։ Ինչ դայակ։ Սամ, ես երեք Լուսոյի հետ խոսեցի, իր երեխեքն էլ դայակ ունեմ, ու խնդրեցի, որ իր դայակից ճշտի, արդյոք ինչ-որ մեկին ճանաչում ով մեր երեխուն կպահի։ Ճանաչում էր։ Հա, հիմա կգա կտեսնես։ Այնց առանց վստահելու, առանց ճանաչելու դու քո երեխուն թողնում ես ինչ-որ մեկի մոտ, հա։ Սամ, Լուսոյի դայակը շատ լավն ա, ինքը գոհ ա։ Լուսոյինն ա լավը, բայց ո՞ւ մեր դայակը չի լավը, դու ինչ գիտես ո՞վ ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հաստորին ճիշտ եմ եկել։ Դուք երևի Սուսաննան եմ, այո, Սուսաննան եմ։ Շատ հաճելի է, համեցեք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Սուսաննա ջան, ես Լիլիթն եմ եւ ամուսինս Սամվելը։ Շատ հաճելի է, Սամվել ջան։ Ես էլ Սուսաննան եմ, ձեր բալիկի դայակն եմ լինելու։ Հաճելի է։
Ձեր հրաշք բալիկն է։ Հա, Մարիա, Մարիա, արի, արի ծանոթացի տիկին Սուսաննայի հետ։ Մարիա, ինձ սիրուն անուն ունես դու ու ինձ սիրուն աղջիկ ես։ Մենք գիտես ինչ ենք անելու միասին։ Ամեն օր խաղալու ենք, գրքեր ենք նայելու։ Ես քեզ տարերն էլ կսովորեցնեմ, չգիտի չէ՞ տարերը։ Չէ, դեռ փոքր է։ Մարիա, դու խելոք կմնաս Սուսան ճոճեի մոտ, ես կգնամ գործի, որ շփվող աշխատեմ ու քեզ համար լիքը խաղալիքներ առնեմ։ Դե՞, կմնաս, չէ՞։ Լավ։ Ես վազեմ։ Հա, Լիլիթ ջան, մի ոպե, խնդրում եմ ժամերը հստակեցնենք, հա, քանի ժամ եմ աշխատելու։ Դե առավոտյան 9-ից 8-ից կեսն է։ Շատ է։ Մի քիչ շատ է։ Բան չունեմ ասելու, բայց շաբաթ կիրակի ազատ եք։ Հետո էլի օրեր կլինեմ, որ ձեզ չեմ կանչի, եթե ես տանը լինեմ։ Բայց կարան չէ լինեն նաև օրեր, երբ որ ինչ որ տեղ կգնաք ու ես էլի պետքա գամ։ Ես այդ օրերի համար ձեզ հավելյալ կվճարեմ։ Իսկ գումարը ո՞նց պայմանավորվել ենք։ Իհարկե, ճիշտ է ձեր ասած գումարը ինձ համար ճոխություն է, բայց հիմա աշխատանք գտնելն էլ է դժվար, այնպես որ ես պիտի… Հա, ճիշտ եք, ճիշտ եք, Լիլիթ ջան, լավ աշխատանք ունենալը մեր օրերում շատ դժվար է, բայց դա երեխայի համար էլ պետք չի խնայել, այն էլ ես հրաշքի համար։ Դե լավ, ես գնացի։ Գնա, հանգիստ գնա գործիդ։ Լիլիթը տարակուսանքի մեջ էր, մի կողմից հասկանում էր, որ ամուսինը ճիշտ է, երեխային վստահել անծանոթ մեկին անմտություն է, բայց մյուս կողմից էլ աշխատանքն էր, որ այդքան սպասել էր, ու աշխատանքը ձեռքից բաց թողնելը ևս անմտություն կլիներ։ Ինչ անել, որն է ճիշտ ելքը, ինչպես վարվել։ Բարև Մարնե ջան։ Բարև Լիլիթ ջան։ Մարնե ջան, մի բան եմ ուզում խնդրեմ քեզ։ Խնդրում եմ էլի, եթե դժվար չի, կբարձրանաս այսօր հաճախակի երեխու մոտ, տեսնես ես գործի եմ գնում, առաջին անգամ եմ գործի գնում, չգիտեմ ոնց կպահի իրեն։ Երեխին մենակ է։ Չէ, երեխուն դայակի մոտ եմ թողել, ուղղակի առաջին անգամ որ առանց ինձ պետք է մնա։ Հա, հա, Լիլիթ ջան, արխային գնա, շուտ-շուտ կբարձրանամ, գնայեմ։ Մերսի, շատ շատ շնորհակալ եմ, Լիլիթ ջան։ Դե լավ, հաջող։ Տեսի։ Ես ինչ ես արել, ինչ ես թապրտել սենց, հավակի մի հատ շուտ արա, հավակի սրանք ասում եմ, չես լսում։ Քո հետ չեմ, որ ասում եմ հավակի է զիբիլները, շուտ արա հավակի, կջարձեմ ես, կջարձեմ հենց իմա հավակի, չես հավակում, հա, չես լսում ինձ, չես լսում ինձ։ Եթե դու մի անգամ էլ ինձ չես տեսել, այս պատուհանից կգցեմ քեզ, լսում ես։ Ձենը չլսեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեր ներքևի հարևանն եմ։ Ես էլ Սուսաննան եմ, Մարիայի դայակը։ Շատ ուրախ եմ, ուր աբա երեխեն։ Երեխան քնեց, հեքիաթ կարդացի, քնեց։ Դե լավ, հետո կբարձրանամ նորից։ Հա, հա, իհարկե, համեցեք։ Ստեսություն։ Ստեսություն։ Thank you.
Ալո։ Հալիլիթ ջան։ Լավ ենք։ Չէ, ինչ ես ասում։ Մարիատ շատ խելոք երեխա է, շատ։ Չէ, ամեն ինչ կարքին արի Լիլիթ ջան, հանգիստ եղիր։ Մենք խաղացել ենք շատ երկար։ Հեսա մի քիչ հետո հաց ենք ուտելու։ Չէ, Մարիա։ Կտակ հեռախոսը խոսեմ հետը։ Հա, մի րոպե, ինքը խաղում է հիմա։ Մարիա, կուզես մամայի հետ խոսել։ Մարիա։ Լիլիթ ջան, չուզես, խաղում է։ Լավ։ Դե թող խաղա։ Բայց խնդրում եմ, մի բան կերակրեք, հա, ինքը ուտող երեխա չի։ Անպայման, իհարկե, ասեցի, չէ, հաց ենք ուտելու քիչ հետո։ Ու հետո չուտող երեխա չկա։ Դուք ստիպեք թող ինքը մի բան ուտի, ես հիմա արդեն դուրս եմ գալիս։ Լավ, Լիլիթ ջան, լավ։ Հիմա պետի հաց ուտես։ Կեր։ Կեր։ Պահի։ Բաց բերանդ։ Բաց բերանդ։ Բաց ասում եմ։ Ծամի։ Ծամի, այսենց ծամի, այսենց ծամի։ Արագ ծամի։ Այսենց արագ ծամի։ Այտենց։ Ոչ մի բան քեզ չեն սովորացրել։ Եթե մամայիդ կամ պապայիդ ասել ես մի բան, հիշում ես չէ, որ լուսամուտից կգցեն քեզ։ Լիլիթ ջան, եկար։ Ոյ։ Ես։ Ինչ։ Ոյ, Լիլիթ ջան, մի վախեցիր։ Ամեն ինչ կարքին է, բայց այսքան երկար ժամանակով երեխան առաջին անգամ օտար մարդու մոտ է մնացել։ Չնայած ես այնպես եմ արել, որ ինքը ընդհանրապես օտարություն ինձանից չզգա։ Հասկանում եմ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ինքը կուշտ է, հաց է գերել, կարտոֆիլը գերավ, հետո սալատ ուզեց, մի քիչ էլ սալատ գերավ։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Հա, Մարիա։ Լավ աղջիկ։ Դե ես էլ գնամ, Լիլիթ ջան, հոգնած եմ, ճիշտ ասած։ Շնորհակալություն։ Բարուսակս։ Լավնա բանեց քո դայակը։ Իհարկե լավնա, խաղում ա քեզ հետ, միասին զբոսնում եք, չէ՞։ Չես տեսնում, որ երեխեն ասում ա չէ։ Ավելավա դու դրան ուղարկի թող գնա միտեղ, դու էլ արի մնա տունը երեխուն պահի։ Ոչ մի երեխու համար էլ հեշտ չի առանց մնա, մեկ երկու կսովորի։ Սամ, Սուսաննան մանկավարժ է, ինքը տարական դպրոցում դասվար է աշխատել, երեխուն գրել կարդալ կսովորեցնի։ Պարսա, մեկա դու ինձ չես լսելու, ինչ էլ որ ասեմ, ես գնացի կյոնք։ Շատ լավ բալիկա Մարիան։
Մենք արդեն իրար սիրում ենք։ Բայց դեր ամուսինը ոնց որ դեմ է, հա, որ ես գամ, այդպեսի բան եմ զգացել։ Չէ, նման բան չկա։ Լավ, ես վազեցի։ Չէ, մամա, մի գնա։ Ոյ, չեղավ, չեղավ։ Մաման պետք է գնա գործի, աշխատի։ Հանգիստ գնացեք։ Մամա, չէ։ Գնացեք, հանգիստ գնացեք։ Մենք հիմա իրար հետ կխաղանք, գրքեր կնայենք, տարեր գրել գիտես։ Գնա դիվարի նստի, անցի։ Որ չնվնված ու որ ձենը չլսվի։ Ալո, Մարինե ջան, Լիլիթնա, գներես, որ էլի անհանգստացնում եմ քեզ։ Ուղղակի որ տանից դուրս եկա, երեխեն հետևիցս լաց եղավ, մի քիչ խեղճացավ էլի, ես հիմա շատ անհանգիստ եմ։ Տիկին Սուսաննայի հետ խոսեցի, ասեց, որ ամեն ինչ նորմալ է, բայց շատ եմ խնդրում, կբարձրանաս մի հատ վերև, տեսնես ինչ են անում։ Հա, Լիլիթ ջան, հիմա կբարձրանամ։ Լավ, դե դու բարձրացի, ես հեռախոսը չեմ անջատում։ Լիլիթը տարակուսանքի մեջ էր։ Մի կողմից հասկանում էր, որ երեխան շատ արագ չի կարող ընտելանալ Սուսանային, բայց մյուս կողմից էլ նրան անհանգստացնում էր այն, որ երեխան վատ ընդունեց Սուսանային։ Ինչու։ Գնացիր։ Հա, եկա։ Հա, ինչ եղավ։ Չթողես դայակը ներս մտնեմ։ Դրան դիմաց խոսեցինք, ասեց երեխեն քնած է։ Քնած է։ Դե հա։ Բայց իմ երեխան ցերեկները չի քնում։ Իմիջայլո ցերեկել որ բարձրացա, ասեց քնած է էլի։ Երեկել։ Ահա։ Բայց եթե ինքը ցերեկը քնած լիներ, գիշերը այդքան շուտ չէր քնի։ Դա անհնար է։ Ինչ ասեմ, Լիլ ջան։ Լավ։ Լավ, Մարնե ջան։ Շնորհակալություն։ Նկատել ես երեխեն ոնց է խեղճացել։ Հա, նկատել եմ։ Չգիտեմ, դուրս չի գալիս։ Մի հատ բժշկի տար։ Մեծ Մարիան հիվանդ չի, որ բժշկի տանեմ։ Անպայման պետք է հիվանդ լինի, որ բժշկի տանես։ Ասում եմ, դուրս չի գալիս։ Նա ինչ պասիվ է։ Հացել չի կերել։ Սաղ դայակի արածներն է։ Ամեն առավոտ դուրս է գալի դեմս ու հայացքը փախցնում է ինձանից։ Չի նայում աչքերիս մեջ։ Վերջ դուր, ենթադրություններ ես անում։ Ինչ ենթադրություններ։ Այն մարդիկ, ովքեր հայացքը փախցնում են ու չեն նայում դիմացինի աչքերի մեջ, իրանք լավ մարդիկ չեն։ Սկսվեց։ Ուր։ Հեսա կտեսնես։ Բարև Լիլիթ ջան։ Ներս անց։ Չէ, չէ, շտապում եմ, պետք է գնամ։ Ուղղակի մտած զգուշացնեմ, որ ձեր այդ տիկին Սուսաննային այդքան էլ մի վստահեք։ Ինչ նկատի ունես։ Դե ճիշտն ասած, ես մի քանի օրա տարբեր ժամերի բարձրանում եմ ձեր տուն, բայց միշտ ասում ա, որ երեխեն քնած ա։ Դե գիտես, ես էլ այդ տարիքի երեխա ունեմ, դժվար երեխեն այդքան անռեժիմ քնի։ Դրա համար մի քիչ անհանգիստ եմ։ Շնորհակալ եմ, Լիլիթ ջան։ Շնորհակալ։ Դե ես գնամ։ Շատ շնորհակալ եմ։ Լսեցիր։ Այս ամենը միայն ենթադրություններ են։ Դու ինչ ես խոսում, Լիլիթ։ Ինչ ենթադրություններ։ Երեխեն նիհարել է, երեխեն պասիվ է, երեխեն իրան լավ չի զգում։ Լսեցին Մարինեն ինչ ասեց։ Ուզեցել է բարձրանալ մեր տուն, դայակը չի թողել։ Գնա, հա։ Ինչ ես անում։ Գնում եմ կամերա տեղադրեմ։ Ու մենք կտեսնենք, թե դայակը ոնց է վարվում մեր երեխու հետ։
աղմուկ ես անում, ինչ աղմուկ ես անում, կթողես մի ռոպե աչքս կպցնեմ, թե չէ։ Երկու կոպեկ փողը մամատ տանիս քթիցս պետքա բերես, հա՞։ Չխոսաս ոչ մի բան, ոչ մի բան չխոսաս, բերանդ փակի, բերանդ փակի, փակի բերանդ, լսում ես, լսում ես, ինչ եմ ասում քեզ, հա՞։ Մորդ ոչ մի բար չես ասում, հեղավ այդ հենց։ Ես ինչ անում, չեմ հավատում, լիլիտ, լիլիտ ուր է սարի։ Մյատ նայի, նայի թե հետ մանկավարժտ ոնց հավարվում երեխու հետ։ Ես հենց հիմա ոստիկանություն կզանգեմ, ես գործ կհարուցեմ։ Հանգիստ, ոչ մի բանը չես անի, ես ես չիպով կգնամ ոստիկանություն ու դու տես ես հետ Սուսանայի հետ ինչ եմ անելու, ես ինան դատի եմ տալու։ Մենակ խնդրում եմ, դու քո աշխատանքի հարցերը լուծի ու երեխու կողքին մնա, լավ։ Նման վիշվածքներին անպայման պետք է բանտ նստեցնել, որ հասկանան։ Աստված իմ, ես ինչ եմ արել, իմ ձեռքով իմ երեխուն հրեշի եմ վստահել։ Հանգիստ, հանգիստ, գնա երեխու մոտ, գնա։ Ես ինչ արեցինք մենք, հա՞։ Բալես, խոստանում եմ, որ քեզ էլ մենակ չեմ թողնի։ Ես քեզ սիրում եմ, մամ։ Ես էլ քեզ, Բալես։ Վարդան, կարող եմ անաս աղբերը տուրա։ Մնասել ալուր արնի։ Այ քեզ բան, ուրեմն Սուրեն ամբողջ գործանի, իսկ դու դիվանին պարկես։ Ոխ, որպես գլուխս մի տարելի, հոգնած մեռնում եմ, 40 մեշոք, ալուր մենակս բարձել եմ ավտոն ու դատարկել եմ։ Դե լավ էլի, դու ամբողջ գործ արա, իսկ աղբերը թող դիվանին պարկի։ Լսի քիչ խոսա, հա։ Ուրեմն իրանք այդ մի ամբողջ ցեխը դրել են, դու հլը կարծում ես։ Ես չեմ կարծում, վստահ եմ, որ Սուրենի ուժերով։ Բայց այդ ամեն ինչը Վարդանի խելքի շնորհիվ ու Վարդանի կապերի։ Իմ հարմարությանը որ նայի, վաղուց էի գնացել։ Բայլում ես սպասում, գնա։ Ես քեզ թղթերը, ես էլ պեչատը։ Բա ինչ, դու էլ մտածում ես այդ բարը գործելով եմ զբաղված։ Ես սախ քո անունով ես արել։ Հետո ինչ։ Հողի հալալ կեսը ես եմ տվել, ու կարծեմ գործը սաղ ես եմ անում։ Հետ ոնց մի անգամից դարար օֆիսի դեր։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։